Լոռու մարզի Մեծավան համայնքում 6300 բնակիչ կա։ Համեմատաբար ավելի շատ բնակչություն ունեցող այս գյուղում խնդիրներն այնքան էլ շատ չեն։ Մեծ զրույցում նշեց համայնքի ղեկավարը։ Խմելու ջրի խնդիրն արդեն մասամբ իր լուծումը ստացել է։ Հաջորդ տարի հավանաբար աշխատանքներն ավարտին կմոտենան։ Հույս ունի գյուղապետը։ Ճանապարհներն անբարեկարգ են, գյուղում կա երկու դպրոց, նախադպրոցական ուսումնական հաստատություն, որտեղ այցելում է 45 երեխա, սակայն ապագայում մանկապարտեզի հնարավորություններն ավելի մեծացնելու ծրագրեր կան, նշեց համայնքապետը։ Իսկ երկրորդ դպրոցը օգման կարիք ունի։ Մշակույթի տան շենքի տանիքը եւս առանձնապես լավ վիճակում չէ։ Համարքում հիմնականում ջրի խնդիրն է բարկացում։ Այս տարի մի 10 կիլոմետր արվել է 13-րդ տարի ու կվերջանա։ Ճանապարհը երկրին է վերակառուցում, ճանապարհները վերանորոգում է պետք։ Այ առաջի երկրորդ դպրոցի մասնաշենքից գոնե մեկը 1-րդ տարի մեկ վերանորոգ է։ Հիմնական վերանորոգման առաջացությունը կա, մնացածը քտիները մենք անում ենք։ Գյուղում ոռոգման ցան չկա, ոռոգումը կատարվում է բնական եղանակով։ Գյուղտեխնիկայի սակավության խնդիրը համայնքում առաջնային լուծում է պահանջում։ Մեծ անհրաժեշտություն կա նաև հակակարգտային կայաններ տեղադրելու։ Գյուղն ունի 1650 տնտեսություն, հիմնական զբաղմունքը հողագործությունն ու անասնապահությունն է։ Անի Հարությունյան, Մոլորակ։